Եվրոմեդիա 24 լրատվականը Հայաստանի Հանրապետության վիճակագրական կոմիտեից տեղեկացավ, որ 2025 թվականի հունվարից մարտ ամիսների ընթացքում հանրապետությունում գրանցվել է 7121 մահվան դեպք, իսկ մահվան ամենից շատ դեպքեր գրանցվել են մայրաքաղաք Երևանում։ Համեմատելով նախորդ 2024 թվականի տվյալների հետ նկատում ենք, որ 2024 թվականին մահվան ընդհանուր դեպքերը եղել են 6963-ը, այսինքն 2025 թվականին մահվան դեպքերը շատացել են։ 2025 թվականի նշված ամիսների ընթացքում մայրաքաղաք Երևանում գրանցվել է 2487 մահվան դեպք, որոնցից 11-ը 0-ից 1 տարեկան մահացածներն են։ 2025 թվականի նույն ամիսներին մահվան 689 դեպք գրանցվել է Լոռիում, որոնցից 7-ը 0-ից 1 տարեկան մահացածներն են։ 685 մահվան դեպք գրանցվել է Կոտայքի մարզում, 613 Շիրակի, 567 Արարատի, 562 Արմավիրի մարզում։ Վիճակագրական կոմիտեից տեղեկանում ենք նաև մահվան բժշկական վկայականների հիմքով կազմված քաղաքացիական կացության մահվան վերաբերյալ ակտերի գրանցումների մասին, որոնց համաձայն ամենից հաճախ մահվան դեպքերը գրանցվել են արյան շրջանառության համակարգի հիվանդություններից։ Արյան շրջանառության համակարգի հիվանդություններից մահվան դեպքերի թիվը հասնում է 3798-ի։ Հարկ է նշել, որ արյան շրջանառության համակարգի հիվանդությունները առաջին տեղում են, որ մահվան պատճառ են հանդիսացել։ Երկրորդ տեղում նորագոյացություններն են, որոնցից մահացել է 1248 մարդ, և երրորդ տեղում շնչառական օրգանների հիվանդություններն են, որոնց առաջացրած խնդիրների պատճառով մահացել է 787 մարդ։ Վարակիչ և մակաբուծային հիվանդություններից մահվան դեպքերն ամենից քիչն են, դրանց թիվը կազմում է 70-ը։